Du är på den här trädgården. Շատ լավ ես արել։ Ուհ։ Որ ճիշտ բան ես անում, ոնց կարող եմ ասել սխալ ես։ Վայ ժան։ Լավ ոնց են գողացել։ Չիտեմ, չիտեմ։ Հաստատ իմացող մարդ է եղել։ Իսկ Բաբկենի վիճակը ոնց է։ Ինչքան հասկացա, Բաբկենի բան չի եղել։ Ես նույնպես կարծում եմ, որ իմացող մարդ է եղել դա։ Դուք քաղցր։ Չէ։ Չգիտեմ, ինչ եմ ասում, ինչ եմ պատմում, բայց ուզում եմ փոքր ժամանակ երազմեի օդաչու դառնալ։ Իսկապես։ Ա, ինչ եք ծիծաղում։ Չէ, լուրջ, երազմեի օդաչու դառնալ։ Դե հետո ես որպ եմ մեծացել, ավելի ճիշտ միակ կողմանի։ Եղջ մայրս մի կերպ ինձ մեծացրեց, ծերը ծերին հասցնելով։ Մայրս ասմել, ոնց դու գնաս Մոսկվա, բայց էստեղ մենակ չէ, մի խսքով։ Դե հետո էլ իշխանը, իշխան, ովոր մի քեզ։ Հետո էլ իշխանը ասված, որ ես ես օբյեկտին պտի դիրություն անեմ։ Էստեղ շատ լավ է, ինձ դուր ա գալիս։ Լուրջ։ Շատ։ Բարի լույս։ Ա, կստանք էլ իմ մշտական կլիենտուրաներն են։ Բարև ձեզ, ծանոթացեք։ Տոմա։ Շատ ուրախ ենք, Տոմ։ Ա, չէ դե։ Ա, Տոման իմ ընկերուինը։ Իշո բան կխմեք։ Սուրջ։ Խիր ըլնի։ Ինձ կաթով։ Լավ, ես գնամ։ Գնում ես։ Ավելի ուշ կգամ։ Լավ, ես կճանապարհեմ, նստեք։ Ստեսում ես։ Բաժողություն։ Ստեք։ Սաղ չկա դեմքը ծանոթ էր։ Ինձ էլ ա ծանոթ, բայց որտեղից չեմ կարում հիշեմ։ Արա հետո ես են Թամարը չի, որ ծանոթից հիշում ես, հետդ բերել էիր։ Արա, ես որ բերել է, հետո կեսից հետ տարա։ Այ ապրես։ Հա։ Լավիկներ, չէ՞։ Իսկ չեք բերանները ջուր առել։ Եմ հասկացաք Գասպար Նովա։ Գասպար Գոֆեն ինչ եղավ։ Տղեր, լուրջ կոֆե էիք ուզում։ Հա Գասպար, մեկը կաթով, մեկն էլ առանց շաքար։ Լավ։ Վայ։ Դե։ Գնալ ես ինես։ Ես ուղղակի ուզում էի վախեցնել պապայիս։ Վախեցնել? Շատ միամիտն ես, գիտես, պապայիդ վախեցնելը այդքան հեշտ գործ չի։ Բայց հետ ինչ թուղթ էր։ Չգիտեմ, մաման էր խզմզել։ Լաուրան։ Այսինքն դու այդ թուղթը վերցրել ես հոգեբուժարանից, հա՞։ Գժվել ես։ Կներես, ինես, իրոք չէի սպասում, որ քեզ կկասկածի։ Շատ միամիտ ու վտանգավոր բաներ ես անում, գիտես, ու ավելի լավ էլ մի արի էստեղ, քանի մանվելը գլխի չի ընկել ես ամենի մասին։ Խնդրում եմ, էլի ինես։ Էլ մի արի։
Խոստանում եմ, էլ երբեք քեզ չեմ խառնի իմ գործը։ Ինչ գործ, ինչ գործեր, ինչ գործեր, ինչ նպատակներ դու ունես։ Ես չեմ ուզում papai երազած աղջիկը լինել։ Ուզում եմ այստեղ մնալ ու աշխատել։ Չգիտեմ։ Չգիտեմ ինգա։ Դու ուզում ես հորդ պատճառով ամբողջ կյանքդ փոխել, բայց համոզված եմ ես, որ հետո շատ ես զղջալու։ Չէ։ Չեմ փոշմանի։ Հաստատ չեմ փոշմանի։ Ապկենիդ ո՞նց եղավ։ Չգիտեմ։ Բենզինը սպրծավ, գնացի, որ մոտակայքից ճարեմ։ Եկա տեսա ավտոյի շուշեն ջարդել ու մեջից տարել են։ Ինչ է իր փողը մեքենայի մեջ թողել։ Բա ինչ անեի, հո հետս չէի վերցնել։ Պիտի տանեիր։ Դե այ պապ, մի ձեռով կանիստրը բռնեի, մի ձեռով այդ չամադանը։ Սուս բաբկե ինչ, ուրիշով էր տղակ, որ բաբկեն այսօր փողը պիտի տաներ։ Չէ, մենակ մերոնք գիտեին։ Ստոպ։ Մերոնք ով։ Սպասիք, սպասիք։ Այստեղ գալուց առաջ դրսում հրաչին հանդիպեցի, ինչ-որ տարօրինակ հարցեր էր տալիս ապրանքի ու փողի մասին։ Պաստորեն, այ հրաչ, ես քո